Լիլիթ, սա ո՞ր օվկիանոսն է։ Լիլիթ, այս օվկիանոսը ո՞ր մայրցամաքների ափերն է ողողում։ Կարանք նորից։ Լիլիթ, սա ո՞ր օվկիանոսն է։ Իսկ այս օվկիանոսը ո՞ր մայրցամաքների ափերն է ողողում։ Հրաշքների գրքում կարդացել եմ, որ Հնդկական օվկիանոսի բնաշխարհը բազմազան է։ Բուսական աշխարհը հարուստ է տարատեսակ ջրիմուռներով։ Մեծ ու փոքր ձկները, ծովային կաթնասունները, փափկամարմինները, փշամորթները, խեցգետանմանները եւ ջրային աշխարհի շատ ու շատ այլ կենդանիներ այս օվկիանոսի հիմնական բնակիչներն են։ Լիլիթ ջան, կարող ենք մյուս բաները, հարցերը կարդանք, որը կոնկրետ ուղղված է թռչող ձկներին։ Րոպե գտնեմ։ Այս ի՞նչ է։ Ձուկը ջրից դուրս թռավ եւ սկսեց օդում սլանալ։ Այս ի՞նչ է։ Ձուկը ջրից դուրս թռավ եւ սկսեց օդում սլանալ։ Մի քիչ էլ առաջ գնա։ Յունա, ինչու են բազմաթիվ ծովային կենդանատեսակներ նախընտրում ապրել հենց այդ հատվածում։ Յունա, իսկ ինչու են բազմաթիվ ծովային կենդանատեսակներ նախընտրում ապրել հենց այդ հատվածում։ Շատ լավ է։